Մկնդեղի գերեզմանոցի սեյսմիկ անվտանգությունը հիդրոիզոլացիան և թաղված նյութերի բաղադրությունը բացահայտելու համար անվտանգ միջավայր ծրագրի ընթացքում հետազոտություններ են իրականացվել։ Գիտությունների ազգային ակադեմիայի էկոլոգոնոսֆերի կենտրոնի ուսումնասիրությամբ պարզվել է, որ գերեզմանոցից մկնդեղի և այլ թունավոր նյութերի արտահոսք կա, սակայն սահմանային թույլատրելի նորմայի սահմաններում։ Հետազոտությունները ցույց տվեցին, որ գերեզմանոցից որոշակի չափով արտահոսք ջրերի հետ կա, բայց այնտեղ այդպիսի յուրահատուկ երկրաքիմիական իրավիճակ է, որ մկնդեղը կորցնում է իր շարժունակությունը և կուտակվում է հողերում։ Արմեն Սաղաթելյանը կարծում է, որ թեև հիմա մկնդեղի արտահոսքի լուրջ վտանգ չկա, սակայն գերեզմանոցի հիդրոիզոլացիան առաջնային խնդիր է։ Պետք է դիտարկել այսպես, որ այն մկնդեղը, որը կուտակվում է հողերում և հատակային նսվածներում, դա մի ական է, որը վաղ թե ուշ իր ազդեցությունը կարող է թողնել, մի քիչ կփոխվի երկրաքիմիական իրավիճակը, ավելի հորդորդ անձրևներ կսկսվեն և այդ ամեն ինչը կշարժվի ձորով դեպի ցած։ Գերեզմանոցի սեյսմիկ անվտանգության մակարդակը պարզելու համար ուսումնասիրություններ է իրականացրել սեյսմիկ պաշտպանության ազգային ծառայություն գործակալության հանձնախումբը։ Գերեզմանոցի եռահարկ շինությունը ամրացնելու կարիք ունի, պատերը տեղաշարժվել են և ուժեղ երկրաշարժի դեպքում հնարավոր է մկնդեղի արտահոսք։ Ամենակարևորը, որ մեզ մտահոգի չէր, վերին, երրորդ հարկի այդ շերտը պետք է փակվի։ Ամբողջությամբ բաց է, որոշակ մեզ խնդիր։ ԵԱՀԿ փոխդեսպան Կարել Հովստրան նշեց, որ անվտանգ գերեզմանոց ունենալու համար ԵԱՀԿ-ն կփորձի դոնոր կազմակերպություններ գտնել։ Այդ ուղղությամբ աշխատանք է տանելու նաև Ալավերդու քաղաքապետարանը։ Ինչպես ենք հարցի լուծումը գտնելու, նախաշիվը ինչ է կազմելու։ Եթե տվյալ նախաշիվը կկազմի, ասենք թե 1 միլիոն դոլար կամ չգիտեմ մի գումար այդ աշխատանքները կատարելու համար, ես պետք է բոլոր միջազգային կառույցներին, բոլոր հասարակական կազմակերպություններին խնդրեմ, որ մենք այդ ֆինանսական հայթայթման փուլում նույնպես քաղաքին կողքին կանգնենք։ Վալեքս գրուպը այսօր պատրաստ է ներդրում կատարելու այդ գերեզմանոցի վրա, թե ինչ չափով, դա արդեն մենք բանակցությունների միջոցով միգուցե արդեն կորոշենք նրան չափաբաժինը։ Մինչ գերեզմանոցի անվտանգության հարցի վերջնական լուծումը փորձագետներն առաջարկեցին նախ և առաջ ցանկապատել այն։ Մարիաննա Պեպանյան, Արմեն Հովսեփյան, լուրեր։